գիրանցում հոգին հաղթել է դուխին, այն դուխին, որ մեզ բերեց, այս աղետի դիմաց կանգնացրեց, և աղետի մեջ, մեր փապակն է եղել, որ երագույնը հաղթի սև ու սպիտակին, այսօրվա պատկերը նաև դրա լավագույն վկայությունն է, որովհետև տեսնում եմ այստեղ տարբեր կազմակերպություններ, որոնք մեր ամենապայծառ երևակայության մեջ երևի իրար կողք անգամ, այս ամբողջ շարժման ընթացքում իմիջայլուց, ոչ քայլեին, ոչ խոսեին, ոչ էլ որևէ ձևով առնչվեին, բայց այստեղ են բոլորը և այս շարժման ընթացքում են գտնվել, անկախ ունեցած գաղափարական կամ շատ հաճախ անհասկանալի մարդկային տարաձայնություններից, որ պետք չի ունենանք, և երագույնը պետք է հաղթի սև ու սպիտակին, որի նշանները մեր առջև են, և բնականաբար մեր ամբողջական պատկերացումն է, որ հոգևոր Հայաստանը իր կնիքը դնի այս շարժման վրա և հաղթի այսպես կոչված նոր Հայաստանին։ Մեր խնդիրը արժեքային խնդիր է։